Պարոն Հովհաննիսյան, ասում եք ձեր բյուջեները մարդու մասին են։ Եկեք համել ոնց որ սիրում եք օրինակներով էլ ներկայացնեք, եկեք մի քանի հարցով այդ ձեր օրինակը շարունակենք ընտանիքի։ Նախ որ պնդում եք ծախսը, եթե չավելացնենք 18 թվի չափ ծախսենք, 1.5 տարում պարտքը կմարենք այն պարտքը, որ ձեր կառավարությունն է վերցրել 7 տարում։ Այդ պնդումը մի տեսակ տարօրինակ է։ Եթե ծախսը չավելացնենք, բնականաբար այդ մուլտիպլիկատիվ էֆեկտը չի լինի, այդքան շատ եկամուտ չենք հավաքի։ Տենց հայտարարություններ, որ անեք, կարող է հանկարծ միջազգային ֆինանսական կառույցները լսեն, մի տեսակ տրամադրվեն եւ մեր ռիսկերը բարձրանան, էլի, որտեվ շատ պարզ ուրեմն հակասություն կա։ Հիմա բերեք շարունակենք օրինակը։ Մեր տունը, օրինակ, մեր պետությունը ինչքան պարտք է ունեցել 2025-ին 18-ի համեմատ, քանի տոկոսով ավելացել պարտքը, դուք ասում եք 80%, երևի դրամային արտահայտությամբ նկատի ունեք։ Լավ, ենթադրենք։ Ինչքան տոկոսով ավելացել պարտքը, ինչքան տոկոսով ավելացել պետական բյուջեի եկամուտները, 18-26, որ 26-ը ձեր հուսամ վերջի բյուջետային տարին է։ Հիմա եւ քանի տոկոսով ավելացել օրինակ միջին կենսաթոշակը, նվազագույն կենսաթոշակը, միջին աշխատավարձը, այսինքն այն ուղղությունները սոցիալական, որոնք վերաբերում են մարդուն։ Իսկ եթե մարդու մասին է բյուջեն, նախ եւ առաջ նաեւ դուք եք հայտարարում, որ առաջանցիկ պետք է ցածր եկամուտ ունեցողների, չէ, եկամուտները ավելանան, որ աղքատություն հաղթարվի եւ այդ մարդիկ, ասենք, նաեւ արդար եկամուտների բաշխումը տեսնեն։ Հիմա պարտք ինչքան ավելացել, մեր բոլորի եկամուտները հավաքական ինչքան են ավելացել եւ ամենախոցելի շուրջ 40%-ը մեր ընտանիքում աղքատներ են, չափավոր, ծայրահեղ կամ միջին գծից ներքև եկամուտներ ունեցողներ։ Պարոն Ավետիսյան, ցավոք ես բոլոր թվերը անգիր չեմ հիշում, որպեսզի ձեր ուզած բացվածքով հիմա վիճակագրություն ներկայացնեմ, բայց իմ պատկերավոր օրինակը ոչ թե այն մասին էր, որ ծախսերը չավելացնենք, այլ նվազեցնենք, այսինքն եթե մենք որոշեինք 26 թվականի բյուջեն կազմել եւ 26 թվականին որոշեինք, որ ձեր նախանշած ճանապարհով գնանք, պարտքը արագ իջացնենք ներքև, եւ եթե մենք 26-ին ունենայինք բյուջե, որի ծախսերի մակարդակը 18-ին կլիներ, դա կլիներ եւ դա կարողանանք արագ մարել, բայց սա բնութագրում է այն եկամուտների աճի մակարդակը, որը մենք ունենք։ Այո, դուք ճիշտ եք, որ եթե մենք քիչ ծախսեինք, դա կարող է տնտեսության վրա զսպող ազդեցություն ունենա, որ նույնպես կարող ենք հաշվել եւ նաեւ ասել, թե ինչպիսի զսպող ազդեցություն կունենա։ Բայց ես չեմ ուզում հասկանալի լինի մարդկանց, պարզ օրինակ եմ բերում, այո, այդտեղ դետալներ կան, որոնք դուք ճիշտ եք, որոնք մասնագիտական քննարկման ժամանակ բնականաբար ես այլ ձևով ես հարցերը կանդրադառնամ։ Եվ վերջի տարիներին ես ինչ հիշում եմ այստեղ ելույթ ունենալուց կամ մեր բյուջեի երամսյակային հաշվետվությունները ներկայացնելուց, ես անընդհատ խոսում եմ աշխատավարձերի աճի եւ անընդհատ խոսում եմ աշխատատեղերի աճի մասին։ Ընդ որում այդ բոլոր ցուցանիշները գնաճից ավելի բարձր մակարդակում են, այսինքն իրական աճերի մասին ենք խոսում եւ երբ որ ես ասում եմ, որ 2%-ով աղքատության մակարդակը նվազել է, ծայրահեղ աղքատությունը կիսով չափ նվազել է, այսինքն 1.1%-ից ըստ էության դարձել է 0.6%։ Վիճակագրական կոմիտեն երեք այդ բաները հրապարակել։ Դա հենց դրա ցուցանիշն է, բայց մարդիկ որտեղից են այդ աշխատանքը գտնում։ Նոր մարդիկ որտեղից են, տենց ինչ-որ միտեղ հարուստներ էին նստած, իրանք նոր աշխատանք գտան։ Եվ մեր սոցիալական քաղաքականությունն էլ հենց ուղղված է այս նոր համակարգը, որը մենք ներդնում ենք։ Այդ ճանապարհների եւ այդ կապիտալ շինարարությունը, որը մենք իրականացնում ենք,
այդ հավելյալ ֆինանսավորումը, որ ուղում ենք, նոր աշխատատեղեր է նաև ստեղծում, որտեղ մարդիկ աշխատում են։ Հիմա ուզեմ ասեմ, ձեր հարցի պատասխանը կարող ենք բոլոր թվերը, բոլոր համեմատականներով ձեզ ներկայացնել, հիմա չեմ հիշում ուղղակի, բայց ընդհանուր տենդենսը այնպիսին է, ինչպիսին ես ասեցի։ Խնդրեմ արձագանք։ Պարոն Հովհաննիսյան, ձեր տունը շինվի, նոր ասեցիք այդ թվերը, ոնց մոռացաք այդքան շուտ։ Ուրեմն պետական պարտքը ասում եք 80% աճել է, ես ձեզ հիշեցնեմ ձեր ասած թվերը, ասում եք կարծեմ 50%-ով էլ ավելացել է պետական բյուջեի եկամուտները, այն սոցիալական ցուցանիշները չեք հիշում, բայց մեկ էլ մի կարևոր ցուցանիշ էլ կա, էլի, այդ պարտքի մարմանը ուղղված սպասարկման գումարներն ինչքան է աճել, որտեղ դա ծախս է, չէ՞, ի վերջո, որ պարտքը վերցնում ես վատ կոմել ունելի, պետք է մարես տոկոս 10, մի հատ էլ համեմատեք 18-26-ի հետ, ասենք կարող է մի քիչ աճած լինի, որովհետև այդ գումարներով օրինակ կարելի էր ասֆալտ անել ավելի շատ, կարելի էր, չգիտեմ, այլ բաներ անել մեր սեփական միջոցներով։ Այսինքն այդ համեմատությունը կարևոր է, ես կբերեմ իմ ելույթում։ Ինչ վերաբերում է աղքատության մակարդակի այս կրճատման վերաբերալ այս ոտի վրա արագ հանձնարարականի կատարմանը, ես դրան կանրադառնամ, այստեղ բացարձակ մանիպուլյացիա կա, հեսա տեսեք ձեռքից տակ է, չասեք օդից է ասում, այս մանր տառերով գրվածը խորհուրդ կտամ, հիմա մի հատ կարդացեք, համ էլ թող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարն էլ կարդաց վիճակագրությունից է, որ հետո ես իրեն հարցեր տամ, ինքը նաև պատասխանի այս մանր գրածը կարդալուց հետո։ Դուք ճիշտ եք, պարտքը ավելացել է, նշանակում է սպասարկման վճարներն է ավելացել, ընդ որում կովիդից հետո, ինչպես գիտեք, տոկոսադրույքները շեշտակի աճել են, այսինքն վերջի տարիներին, այսինքն ոչ միայն նոմինալ պարտքի մակարդակն է ավելացել, այլ նաև տոկոսադրույքներն են աճել, դա Հայաստանում տեղի չի ունեցել, աշխարհում է տեղի ունեցել։ Ուրախ ենք, որ այս տարվա ընթացքում տեսնում ենք Հայաստանի մասով ոչ միայն աշխարհից ածանցվող տոկոսադրույքների նվազում, այլ նաև, ինչպես ասեցի, մեր ռիսկերի հավելավճարի նվազում։ Եվ դա նշանակում է, որ ապագա տարիներին այդ տոկոսային ծախսերը զսպելու են եւ դրանց աճը ավելի փոքր է լինելու։ Եվ ինձ թվում է դուք պետք է նաեւ գոհունակությամբ արձանագրեիք, որ դեֆիցիտի մակարդակը, որը մենք պլանավորել ենք հաջորդ տարի, ինքը 1% կետով իջնում է, որը նաև այդ պարտքի մակարդակի կառավարելի պահելու նպատակ է հետապնդում։